Ուրանում մենք հիմա դասական մի Vetting-ը եւ terror-ը պետք չի նույնացնել, նույնիսկ իրենց ընկալմամբ vetting-ը, որը օրինակ իրացվել էր, եթե չեմ սխալվում, Սուդանում, Բուրունդիում եւ նման այլ երկրներում, նույնիսկ դա այսպես չի եղել. Սա դասական իմաստով նորից եմ ասում, terror-ը դատական համակարգի նկատմամբ. Ես ուզում եմ ուղղակի մեկ կարճ հիշողության թարմացում անեմ, նաեւ մեր հայրենակիցներին էլ իսկապես այսպես փորձ անենք, որ իրենք վերհիշեն դա. 2016 թվականին, երբ ՊՊՑ գնդի ճգնաժամը ունեինք, Եվրոպայի միության դեսպանը այն պայմաններում, որ հենց այդ ժամանակ նույնիսկ կային մահացած իրավապահ մարմնի ներկայացուցիչներ եւ ԱՄՆ դեսպանը հայտարարություն էին տարածում, որ պարտադիր իրավունքի գերակայությունը պետք է հարգվի. Պարտադիր իրավունքի գերակայության մասին էին խոսում։ Իսկ հիմա դուք լսում եք, որ իրենք խոսեն իրավունքի գերակայության մասին։ Ի վերջո Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ամենից շատն է շահագրգռված, որ այստեղ լինի ժողովրդավարության բարձր մակարդակ, որ դատավորների չբերեն կալանավորելու ամենաանհեթեթ մեղադրանքներով։ Բնական է, բոլորս ենք դրանով շահագրգռված, բայց եթե այդպես չէ, հակառակն է, ո՞նց են այդ մարդիկ լռում։ Այսինքն իրենք շահագրգռված չեն ժողովրդավարությամբ։ Այսինքն իրենց դա հետարքիր չէ, կամ իրենց դա հետարքիր է միայն ինչ որ XY բանաձևերի պայմաններում։ Սա է իրավիճակը։ Ես ուզում եմ նորից հատուկ ընդգծել. Այստեղ ոչ մի հատուկ նշանակություն կոնկրետ դատավորի անձը չունի։ Այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ ամբողջ դատական համակարգի նկատմամբ է այս ոտնձգությունը։ Եվ իհարկե նորություն չեն այս հարցակումները դատական համակարգի նկատմամբ։ Այս իշխանությունները շատ հստակ են ցույց տվել, որ իրենք անհանդուրժող են դատական համակարգի անկախության նկատմամբ։ Բայց սա արդեն լրիվ նոր ворակ է։ Սա լրիվ այլ չլսված մոտեցում է։ Ի վերջո մենք եվրոպական երկիր ենք, չէ՞, այսինքն պետք է չէ միատել օրինակ ուրիշ երկրում էլ եվրոպական այսպես լինի։ Օրինակ Ֆրանսիայում, որ դատախազը ոչ թե վերակնիչ ոք է տանում, այլ որոշում է դատավորի կալանքի հարց բարձրացնել ու իրենց բարձրագույն դատական խորհուրդն է միաձայն համաձայնվում։ Սա է։ Շնորհակալ եմ։